Das hat ein Kinder und er wollte bei diesem Burak. Chitara, er war nackt. Im Jagdwort hin, das Heidemann hat es, wie Pinke hier gut da kann. Die ist ein Jagdwort von der Haschbandam im Hanamakal. Beides fällt hier an, dass er Heiden geht. Amusnatz hat es. So, Rilla, Avartella. Bischkakan, Haibusak, Stamatologe, Aschatella, Bats Anentat, Migotka, Arzachmeier, Anentat, die Reingänge, die mit am Asten zu tun, Arzachzien, der Karolia in Masnachzit, Bakosakian, die Anariuzan Hammer, Barkevadres Medal, Herosikochum, Arzachi, Herosikochum, Arzachi Komitee, Antam. Հատուկ ճոկատային, իրանք ճոկատը 14 հոգի։ Հարությունյան Ալեքսանդր կճանաչեք երևի կրտնակի հերոս։ Իրա շատ մոտիկ ընկերներ միասն են զոհվել հարդրություն։ Հոկտեմբերի 9-ի գիշերը, լուս 10, հոկտեմբերի 10, Սմերջի։ Գնացել են, որ հադրուտը պաշտպանեն։ Երեխաները փոքր են 18 տարեկան զինվորներին օգնելու համար իրանց ճոկատը կտրիվոգայա եղել գնացել են ճանապարհ չի հասել են հենց հադրութում այդ սպերջը ընկել է իրանց մեքենայի վրա 4 հոգի են եղել մեքենայում Ալեքսանը ինքը երկու Արտուրներ 4-ն էլ այրվել են Վերջին անգամ երբ եք խոսել իր հետ։ Վերջին անգամ ես ընդհանրապես չեմ խոսել իր հետ, որովհետև ինքը կին ու զանգում էր կնոջը։ Դե այդքան ժամանակ չկար, որ հատուկ իմ համար էլ ինձ էլ հետ էլ խոսել։ Աղջիկ ջան, ինքը զանգել է վերջին անգամ ամսի 8-ին։ Այդ ասացին, որ նա զինադադար պիտի լինի։ Ասին գուցե կգա այդ զինադադարին, պաստորեն։ Մահվան լուրեն ասեցին կամսի լինի։ Երկու բալիկներ ունի, մեկը 6 տարեկան է, տարի գնաց դպրոց, մեկը մի տարի 8 ամսական։ Ինչ պատմեմ, խելքը իրանը չէր, հենց պատերազմի առաջի օրից եղել է առաջի գծում։ Մի երկու անգամ եկել այստեղից բանատարել, ինչ որ պետք է իրանց, ասենք այդ հեռախոսների լիցքավորելու բաներ, տենց հագուստ բաներ, զինվորներին որտեղ արդեն ցրտել էր, անձրևներ էր գալիս, օգնություն եկավ տարավ, իրա ճոկատին այնտեղ հենց առաջի գծում։ Անկախության օրն է։ Ըստ ձեզ ձեր որդին կարողացավ պաշտպանել իր հայրենիքը, իր անկախություն, իր երկրի անկախությունը։ Դժվարանում եմ ասել, քանի որ չգիտեմ ոչ թե իմ մենակի որդին, այլ այս ողոված բոլորը իրան գնացին պաշտպանելու հայրենիքը, հայրենի հողը, իրանք, ես ասեցի Արամ ջան, ես պատերազմ, ուրիշ պատերազմ, ասես մամա, պատերազմը նմա պատերազմ, մենք պետք է գնանք մեր երեխեքին, մեր ձեզ ով պաշտպան, եթե մենք չգնանք, ինքը չէր կարա չգնար, ես ոչ մի բան չեմ խոսած, եմ ինակ օրդել է, որ ինքը ամփորձան գա, ոնց որ ասվես թվին, բայց ես պատերազմ է, ահավոր էր, ինքը զբաղվում էր այդ գործով, բացի իր այդ մասնագիտությունից, շատ էր սիրում գյուղը, հողը,